Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Հետաքրքիր պահ էր, Աննան ու Սոսը տեսնում են, որ Անգելն ամուսնանում է, իրենք իրենց սերը կորցրին, չսիրելով ամուսնացան ու հիմա առանց իմանալու տեսնում են, որ իրենց աղջիկն անում է նույնը։ Շուտ բացահայտեք այդ գաղտնիքը, ամենահետաքրքիրը դա է ու բոլորը դրան են սպասում։ Վայ, ինչ ահավոր ա, ասենք կարելի էր Նոյին սերիալից հանել ընդամենը, նրան արտասահման ուղարկել։ Ինչ պարտադիր էր նման դաժան ձև վարվել իր կերպարի հետ, այն էլ հարսանիքի օրը, հարսնացուի աչքի առաջ, փեսայի հետ նման դաժան ձև վարվել, նման սարսափ տեսարան նկարահանել ու ցուցադրել։ Նոյի կերպարը լավն էր ու բարի, արժանի չէր նման բանի, սցենարիստներն ինչ են մտածել, որ նման բան են գրել ու ռեժիսորն էլ նկարել ա։ Սերիալն էլ չգիտեմ ոնց ձգձգեն, ստիպված անիմաստ բաներ են ցուցադրում, անմիտ դրամաներ մտցնում, դաժան տեսարաններ նկարում։ Ահա այսպիսին էր այսօրվա սերիայի մեկնաբանությունները, համակարծիք չեք, գրեք ձերը։